Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում Pressing-ն է։ Իմ հյուրը հոգեբան Կարինե Նորչեջյանն է, շնորհակալ եմ Տիկին Նորչեջյան հրավերս ընդունելու համար։ Տիկին Նորչեջյան, ուզում եմ խոսենք հասարակության տրամադրությունների մասին, հոգեվիճակի մասին, հատկապես հետպատերազմյան այս շրջանում, կարծես թե դեռ չեն ավարտվել, ընդհակառակը սահուն կերպով արդեն գործողություններ են տեղի ունենում Գեղարքունիքում, Սյունիքում, խոսում են ինչ-որ նոր բնակավայրերի մասին, գյուղերի մասին, որոնք պետք է անցնեն իբրև թե հակառակ որդի կողմը բանակցություններ են տեղի ունենում անորոշ վիճակ է, այսինքն այս իրավիճակը հոգեբանական առումով պոստտրավմատիկ ձևակերպումն է ճիշտ տալ, դեպրեսիվ ձևակերպումն է ճիշտ տալ, թե որն է և ինչպես է ազդում ոչ միայն առանձին անհատների, այլ կոլեկտիվ տրամադրությունների վրա, խնդրեմ։ Ուրեմն իսկապես, ինչպես մնացած բոլոր ասպարեզներում, հոգեբանական առումով նույնպես մենք շատ բարդագույն վիճակում ենք հայտնվել։ Գիտեք, եթե ես փորձեմ մեկ նախադասությամբ բնութագրել, թե ինչ վիճակում է այսօր հայությունը, մասնավորապես Հայաստանում, Արցախում բնակվող հայությունը, գիտեք, մեր ինքնա պաշտպանությունը, հոգեբանական ինքնապաշտպանությունը, այդ իմունիտետը, որ միշտ օգնում է, փրկում է մարդկանց ծանր վիճակներում, մեր ինքնապաշտպանությունը շատ թուլացել է։ Շատ թուլացել է եւ մենք հոգեբանորեն շատ խոցելի վիճակում ենք։ Գիտեք, թվացյալ այսպես մի բան կա, որ մարդիկ կարծեք թե անտարբեր են, ապրում են իրենց առօրյա կյանքով, օրական, չգիտեմ, հայրենիքից մի կտոր հանձնվում է, եթե այսպես ասենք, հա, պատկերավոր, ուրական ինչ-որ նոր լուրջ վտանգներ են կախվում մեր գլխին, դեռ մի տարի առաջ մարդիկ երևի չէին էլ պատկերացնի, նույնիսկ մազավանջային երազում, որ մենք կարող է այսպիսի վիճակում հայտնվենք, երբ արդեն ոչ միայն մեր Արցախի, ուրեմն Հանրապետության, այլև Հայաստանի Հանրապետության վրա կան շատ լուրջ ոտնձգություններ և արդեն կորուստներ ունենք։ Գիտեք, այս ամենը կրելու համար որոշակի հոգեբանական, այսպես ուժեղ առանցք է հարկավոր։ Հիմա մենք ունենք տարբեր շերտեր, հա, ովքեր տարբեր կերպ են ընկալում։ Պատերազմը ավարտված չի, ավարտված չի նաև հենց թեկուզ այն իմաստով, որ դեռ կան մարդիկ, ովքեր տանը նստած սպասում են իրենց անհետ կորածներին։ Կան մարդիկ, ովքեր դեռ նոր մասունքներ են ստանում, նոր փոսեր են փորվում։ Ինչի մասին է խոսքը։ Անցյալ չի դարձել նույնիսկ պատերազմի այդ սոսկալի փուլը, որի միջով մենք անցանք, և հիմա նորից, գիտեք, մենք անընդհատ նոր հարվածներ ենք ստանում։ Մենք բոլորս ձեզ հետ միասին, որպես հասարակություն, նաև անհատ մարդիկ, ում հետ արդեն շատ ուղղակի է առնչվում այդ ամենը, տեսեք, զոհվածներ ունեցող ընտանիքներ, հաշման տան մարդիկ իրենց հարազատներով, իրենց տներում ապրող մարդիկ, ովքեր այսօր զրկված են հանգիստ քնելու, ուրեմն, հնարավորությունից, մի մասը արդեն զրկվել են, հա, իրենց տներից, մի մասին սպառնալիքները կախված են, և մարդիկ իրենց պաշտպանված չեն զգում։ Ահա այսօր, գիտեք, ահա մի շերտ կա մարդկանց, ում անմիջականորեն է առնչվում, ովքեր ուղղակի պաշտպանվածության, ամենատարական պաշտպանվածության զգացողություն չունեն։ Իրենք ամեն րոպե իրենց զգում են թիրախավորված ձևով։ Ինչպիսի կլինի այս մարդու հոգեվիճակը։ Հասկանում եք, սա շատ ծանրագույն հոգեվիճակ է, երբ անընդհատ տագնապների մեջ ես, ընդ որում պաշտպանված չես որևէ տեսակետից, հա, ինքդ պետք է, չգիտեմ, հա, թշնամին մտնում է քո տուն, ինքդ պետք է ինչ-որ ձևով պաշտպանվես, կամ ընդամենը քո գյուղապետի, քո, չգիտեմ, քաղաքապետի մակարդակով։ Այսինքն, գիտեք, պետության ֆունկցիան շատ նման է հայրական ֆունկցիայի։ Պետք է լինի այդպիսին։ Պետք է լինի այդպիսին։ Պետությունը իր քաղաքացու համար հայրական ֆունկցիա է կատարում։ Այսինքն այն հենարանի ֆունկցիան, արտարության պահպանման, հա, այդ օրենքի մեծատառով, այս բոլոր ֆունկցիաները դա պետության ֆունկցիայի մեջ մտնում է, և մարդիկ իրենց հանգիստ ու պաշտպանված են զգում, եթե պետությունը իր բոլոր գործառույթները կատարում է։ Հիմա մենք ցավոք սրտի գործ ունենք իր գործը, այսպես ապաֆունկցիոնալ դարձած երկրի հետ։ Գիտեք, երբ ընդ որում արդեն նաև ամբողջ կառույցն է քանդվում, երբ որևէ մի ստրուկտուրայի համակարգի, այդ ուրեմն բաղադրիչները սկսում են քանդվել բուն ստրուկտուրալ իմաստով, հա, կառուցվածքային իմաստով, այդ համակարգը սկսում է կորցնել իր ֆունկցիոնալությունը։ Այսօր մենք արդեն հասել ենք այն վիճակին, որ մեր երկիրը կորցրել է, կորցնում է
այդ ֆունկցիոնալությունը, օրինակ եթե երկիրը չի կարողանում ինքը իրեն պաշտպանել թշնամու ոտնձգությունից, թշնամին գալիս է քո երկիրը, փոխանակ դու թշնամուն դիմավոր ես այնպես, ինչպես թշնամուն են դիմավորում, թեկուզ հենց այն, որ դու սկսում ես իր հետ բանակցել, ինչի մասին է խոսքը, այն ժամանակ, երբ թշնամին իրեն պահում է ատամները սրած, չի էլ թաքցնում իր մտադրությունները, ուրեմն այստեղ ինչ-որ մի հատ ոչ ադեկվատ բան կա, ոչ ադեկվատ պահված, բայց գիտեք, ժողովրդից, բուն ժողովրդից շատ բան պահանջելը այս պահին ես սխալ եմ համարում։ Գիտեք, այսպիսի մի հատ հոգեբանական ինքնապաշտպանություն կա, որը ես սա եմ նկատում, թվում է, թե մարդիկ անտարբեր են, ամեն մեկ իր կյանքով է ապրում, իսկապես, գիտեք, զգայունակությունը մի տեսակ բթացած է, սա էլ է հոգեբանական ինքնապաշտպանություն։ Երբ դու անկարող ես որևէ քայլ ձեռնարկել, մենք առանձին որպես քաղաքացիներ, մենք անկարող ենք, մեր ձեռքին չկան լծակներ, դու տարբեր ուրեմն պաշտպանական ռեակցիաներ ես ունենում, հոգեբանական պաշտպանական ռեակցիաներ, դրանցից մեկը օրինակ հուզական մեկուսացում է կոչվում, այսինքն դու մի տեսակ քո հույզերը, քո էմոցիաները կարծես անջատվում են, ու դու սկսում ես ռիտուալի մեջ ուղղակի ապրել, կարծես ոչ մի բան չի եղել, բայց իրադարձությունները այդպիսին են։ Սա մոտավորապես գիտեք ինչ է, այսպես իրականության ժխտումը, հուզականության մեկուսացումը, դրանք մեխանիզմներ են։ Գիտեք, Հայաստանը, Հայաստանի ժողովուրդը այսօր շատ նման է մի հատ մեծ ջայլամի, որը գլուխը մտցրել է ավազի մեջ և շուրջ ավերածություններ են, ինքը կարծես չի ուզում տեսնել։ Այստեղ ես, գիտեք, մեղադրանք չունեմ, ասենք մարդկանց նկատմամբ, մարդկանց տրամադրությունները շեշտակիորեն փոխված են, մենք դա ամեն քայլափոխին ենք տեսնում, մարդիկ վիրավորված են, նույնիսկ այն մարդիկ, ովքեր հավատացել են այս հեղափոխությանը, ինչ-որ ակնկալիքներ են ունեցել, արտադրության վերականգնում, չգիտեմ, կոռուպցիա և այլն և այլն, այսօր այն մարդիկ, ովքեր վերլուծական մտքի այդ մտածելու ունակությունը կա պահպանված է, իրենք տեսնում են, գնահատում են և ոչ միայն հիասթափված են, այլև վիրավորված են։ Եվ այս տրամադրությունները կա, ուղղակի այսօր, որպեսզի մենք կարողանանք ինչ-որ ձևով այս անտունտ գլորվելու, այս արագացված գործընթացը կանգնեցնել, ինչ-որ արթնացման պրոցես է պետք, արթնացման պրոցես, թե ինչ է կատարվում մեզ հետ, և պետք են, ուրեմն, ճիշտ առաջնորդում է պետք, տրամադրությունները կան, բայց ուղղակի ինքնակազմակերպվել այդպես հնարավոր չի, պետք են ինչ-որ ուղակներ, առաջնորդներ, հա, որպեսի կարողանան մարդկանց տրամադրությունները հաշվի առնելով կանգնեցնել այս ինքնասպանությունը։ Տիկինալ Չաջան, վերջերս Աբովյան փողոցում մի խումբ երիտասարդներ համերգային ծրագիր էին ներկայացնում և զոհվածի հայր Գեղամ Նազարյանը գնացել է և զայրացած իր վերթոմունքն էր արտահայտել և սոցիալական ցանցերում քննարկվում էր այդ թեման, մի մասը ասում էր, բա ինչ է եղել, կյանքը շարունակվում է, պետք է համերգել լինի փողոցում և այլն, մյուս մասը ասում էր, որ դեռևս Եռաբլուրում փորված փոսեր կան և անհետ կորածներ կան, գերիներ ունենք այս չափ, վտանգը դեռ կախված է բոլորիս գլխին, չպետք է թույլ տալ, որպիսի փողոցում նման համերգներ լինեն, և կա տեսակետ, որ դա իհարկե ես կիսում եմ հենց այդ տեսակետը, որ այսպես թե այնպես համերգային միջոցառումներ տեղի են ունենում դահլիճներում, բայց ոչ փողոցներում, և այստեղ ես տեսնում էի քաղաքային իշխանություն տվյալ դեպքում և իշխանությունների այն դիտավորությունը, որ իրենք ուզում են նման միջոցառումները փողոցներում անեն, որ ցույց տան, որ ինչ է եղել, անցանք, որովհետև իրենց քարոշչությունը այս թեզի վրա է կառուցված և իրենք չեն թաքցնում, բարձրաձայնում են այդ մասին, հրապարակավ ասում են, փակենք Արցախի էջը, հույզերը դնենք մի կողմ, վերջ, փակեցինք Արցախի թեմը։ Այն դեպքում, այսինքն, և Ալիևն է ասում Արցախի հարցը փակված է, և իրենք են, այս իշխանություններն են ասում։ Այո, ես տպավորություն ունեմ, նույնիսկ համոզմունք ունեմ, որ ամեն ինչ արվում է մարդկանց զգոնությունը բթացնելու համար, ամեն ինչ արվում է, գիտեք, մշակութային կյանքը պետք է շարունակվի, հասկանալի է, բայց դարձնել հանդիսություն, հա, փողոցի, դրսի, այսպես հանդիսություն, երբ դու անցնում ես փողոցով, ինչ-որ այնտեղ երկ է, նվակ է և այլն, սա արդեն բարոյական խնդիր է նաև։ Եվ գիտեք, այդ նույն երիտասարդները բարոյական հասունացման խնդիր պետք է դնել մարդկանց առաջ, ոչ թե նպաստել, որպեսի բարոյական տեսակետից ավելի ցածրակարգ, ստորակարգ վարք դրսևոր են երիտասարդները, հասկանալի է, ջահելներ են, ուզում են ուրախանալ, երգել և այլն, բայց
չնպաստել, որպեսզի դա ստեղծի ինչ որ համատարած ուրախության, քեֆ ուրախության ֆոն, չէ՞ որ այդպեսին չի իրավիճակը, դա ոչ ադեկվատ է, որովհետև այդ նույն երիտասարդները, ովքեր այսօր դրսում են, հավասարապես վտանգված են, ինչքան հենց այսօր թե Սյունիքի կամ Գեղարքունիքի բնակիչը։ Այդ վտանգը գալու է հասնելու այդ երիտասարդին, եւ ամեն ինչ արվում է, որպեսզի տեսեք այդ թրկասիրության քարոզը, չէ՞, մենք դրան էլ դեռ մեր այսպես մեր զոհերի մարմինները դեռ չեն սառել, թրկասիրության քարոզ, ադեկվատ չի։ Եվ այս ամենը ես էլի առիթ ունեցել եմ ասելու, գիտեք ինչ, հոգեբանորեն մեզ զոհ դարձնելն է։ Երբ հոգեբանորեն դարձնում ես զոհ, վտանգի զգացողությունը բթացնում ես, իսկ վտանգի նորմալ զգացողությունը դա շատ ինքնապաշտպանական է։ Եթե դու չզգաս վտանգը, դու կգնաս ու կգլորվես անտունտը։ Այսինքն, եթե մենք սա բթացնում ենք, դրանից մեկն էլ այն, որ ասում են խուճապ չառաջացնենք եւ կերտեղեկություններ են տալիս թաքցնել իրականությունը, բայց խուճապը ինքը կարևոր ինքնապաշտպանական ռեակցիա է։ Ահա, անպայման խուճապը բնականաբար որոշակի ուրեմն բացական բաներ ունի, բայց այսպես ասենք, հա, անհրաժեշտ վախի ինչ-որ մի դոզա կա, չափականակ, որը, գիտեք ինչ, եթե մենք չվախենանք ընդհանրապես, մենք դուրս կան փողոց կընկնենք մեքենայի տակ, անտունտի եզին կանգնած կընկնենք անտունտի մեջ, այսինքն վախի ինչ-որ մի քանակ կա, որոշակի արտահայտություն կա, որ ինքնապաշտպանական է, հիմա մեր մեջ աշխատում են բթացնել, ահա, այդ վախի զգացողությունը, հետո գիտեք շատ հետաքրքիր մեխանիզմներ են գործում, այսինքն ամեն ինչ արվում է զոհի հոգեբանությունը, որպեսի խորանա արմատակալի մեր մեջ։ Ընդ որում, գիտեք ինչ, զոհի էլ տարբեր տեսակներ կան։ Օրինակ ասենք, այս պատերազմում մենք այնքան զոհ տվեցինք, այնքան կորուստներ ունեցանք, որ մենք բոլորս ենք այսօր զոհի վիճակում, բայց կա զոհի մի տեսակ, որը չունի պայքարի, ոտքի կանգնելու, իր ողնաշարը ուղղելու ներքին այդ մոտիվացիան, եւ սա իսկապես զոհ է, և նորից ինքը կարող է հայտնվել ծանրագույն շատ ավելի վատ վիճակում։ Ահա այս տեսակի զոհ են մեզ ուզում դարձնել այս ամբողջ քարոշչությամբ և թեկուզ փողոցային այդ հանդիսությունների թույլտվությամբ։ Բայց օրինակ, և զոհի այս տեսակը, գիտեք, շատ հետաքրքիր զարգացումներ կա հոգեբանության մեջ հայտնի, կա հոգեբանական նույնացում ագրեսորի հետ։ Տեսեք, եթե ագրեսորը քեզ ոչնչացրել է, քեզ հաղթել է, քեզ տապալել է, ուրեմն եւ դու անզոր ես դրա դեմ, պետությունն էլ այս պահին ոչ մի բան չի անում, գիտեք, առաջանում է մարդու մեջ ոչ ադեկվատ ինքնապաշտպանական այսպիսի հոգետրամաբանություն, որ ավելի լավ է ես իրեն, դե որ ուժեղ է, ուժեղ է, ես իր կողմն անցնեմ, հա, ես իրեն սկսեմ ծառայել, հա, իր հետ փորձեմ համագործակցել եւ ինքը ինձ լավ աչքով կնայի։ Հասկանեք, սա իդենտիֆիկացիան հոգեբանական նույնացումն է ագրեսորի հետ։ Սա, հասկանեք, շատ թուլացած, տապալված մարդու հոգեբանություն է, բայց կա այս մեխանիզմը։ Հիմա ես տեսնում եմ, որ մեր մեջ կան մարդիկ, չէ՞, մեզանում կան մարդիկ, ովքեր այսպես մտածում են, դե լավ, թուրքերը կգան, իր արդ առև թուրք անենք, այժմ չգիտեմ, ես ինչը կբերենք։ Բայց իրենք այդպեսով զոհի հոգեբանություն է, ստացվում է հայ ժողովուրդը, հասարակությունը չունի արժանապատվ, չունի վիրավորվելու հատկություն, չունի արժեքային համակարգ եւ միակ բանը չարչիությունն է, առևտրական, հա, կարճ է մտածողությունը, հասկանում եք, եւ եթե վերնախավում այսպիսի տրամադրություններ կան, մենք տեսնում ենք ոգևորված դեմքեր, որ հա թուրքերի հետ ինչի առևտուր չանենք, որ ինչ վատ բան կա դրանում, հասկանում եք, սա նշանակում է, որ ահա այդ ազդանշաններն ուղարկում են, եւ մարդիկ, ովքեր թուլացած են, ելք չեն տեսնում, իրենց անօգնական են զգում, կարող են որսալ այս մտքերը, մտածեն, հա գուցե այդպես ավելի լավ է, եւ իսկապես, գիտեք, արժեքային համակարգի հետ ամբողջ այս վերջին տարիների ընթացքում, երկար տարիների ընթացքում շատ վատ խաղեր են խաղացել, մեր արժեքային համակարգը թուլացել է, հա, օրինակ մանավանդ այս վերջին տարիներին մենք ինքներս անընդհատ ստիպված էինք լինում մենակ կամ որոշակի խմբեր էինք ստեղծում, որպեսզի պայքարենք մեր արժեքները պահպանելու համար, որովհետեւ եթե դու չունես արժեքներ, դու ուղղակի ոչնչանում ես, հոգեբանորեն քո տեսակը ոչնչանում է,
ֆիզիկապես ոչնչացնելու համար արդեն շատ բան հարկավոր չի։ Այնպես որ մենք նաև երկարատև եղել ենք հոգեբանական պատերազմի մեջ, հիմա արդեն այդ հոգեբանական պատերազմին մոտ միացավ նաև զինված բախումը, հիմա թշնամին այնքան է լկտիացել, գիտեք, լկտիացման մեխանիզմներ կան, երբ թողտվությունը հասնում է, ուրեմն անցնում է բոլոր սահմանները, դիմացինը լկտիանում է։ Այսօր մենք գործ ունենք լկտիացած թուրքի հետ, որը անում է ինչ ուզում է, դիմադրության չի հանդիպում։ Կներեք, եթե իշխանությունները անում են նույնը ու անցնում է շատերի մոտ, ադրբեջանցին էլ թուրքներ հետևություններ անում է, մտածում է երևի հենց այս գործիքակազմով է պետք աշխատել հակառակորդ իրենց համար, հակառակորդ։ Եվ հենց այստեղ է մեխը, եւ այստեղ մենք իրավունք ունենք մտածելու, կարծեք ակնհայտ է նույնիսկ, որ օրինակ ասենք այ 250 հոգին, գիտեք, թուրքը ներքուստ վախկոտ է, այդ ինչ համարձակություն ունեին, որ եկան մտան Հայաստանի տարածք։ Գուցե իրենք գիտեին, որ իրենց ոչ մի բան չի պատահելու։ Ես օրինակ այդպես եմ մտածում, որովհետև վեր կենալ 250 հոգով մտնել թշնամի պետության տարածք, դա իրենք պիտի ունենան, որտեվ 250 հոգու են ոչնչացնելու համար ինչ-որ շատ մեծ ռազմական գործողություններ պետք է չէ։ Լաչինի օպերացիայից առաջ էլ նաև որ կամուրջը պայթեցվեց, նույնիսկ վառ լուսավորություն է ուղղված եղել հենց կամուրջին, այսինքն ինչ-որ իմաստով ազդանշան են տվել, բաց է, հիշում եք պատերազմի այդ օրերին կոչ էին անում, որպեսի մեքենաները առանց լույսերի երթևեք են շարժ լինի, որպեսի թշնամի ինչպես, բայց այդ օրերին եւ դրանից առաջ լուսավորված էր, այնպես որ բաց էր դռները։ Այո, Արցախից իմ ընկերները զանգահարում էին եւ ասում էին, այնքան տարօրինակ է, ոնց որ մեր բոլոր կետերն իմանան, խփում են հենց այն կետերին, որոնք ուրեմն ռազմավարական կարևոր նշանակություն ունեն։ Այսինքն այստեղ շատ հարցեր կան։ Մենք այսօր մի տեսակ որբ երեխայի ենք նման, 90-ականներից ավելի վատ վիճակում ենք, չէ՞։ Գիտեք, այս միգուցե ասենք, թե վառ էլեկտրաէներգիա կա, լույսի խնդիր չունենք, տակացնում ենք բնակարանները, հերթեր չկան հա ինչ-որ բաների համար եւ այլն, վառելիք կա, ամեն ինչ կա, բայց մենք գոնե հաղթած էինք։ Տիկին Նալչաջյան, վերջերս այս տաղավարում զրուցում էի զոհվածի հոր հետ, նա ասաց, որ պատերազմը մենք տանուլ ենք տվել դեռ դրանից առաջ, մինչև բուն պատերազմը, որովհետև իշխանությունների գործողությունները, որոնք քայքայում էին, պարակտում էին, թուլացնում էին ազգին եւ բախումներ էին առաջացնում մեր միջև, թուլացնում էին, քանդում էին պետության հիմքերը, ասում է, այդ ժամանակից ենք մենք տանուլ տվել, ոչ թե բուն պատերազմի օրերին։ Եվ երեք պատիվ ունեմ Դաշինքի նախընտրական շտաբի ներկայացիչ Դավիթ Հարությունյանի հետ էի զրուցում, արտադրության նախկին նախարար, նա պատմեց մի օրինակ, որ իր փորձից, որ հանդիպել է իր ընկերներից մեկին, որը բավական կրթված, զարգացած անձնավորություն է, որի երեխան զոհվել է, եւ ասում էին զարմացրեց, որ այդպիսի կրթված մարդը կարող է ասել, որ նախկինները դե էսպես նախկինների մեղքով էսպես, ասում են ես ապշելի, բայց հետո ասում է հասկացա, որ ինքը վախենում, իր պես շատ-շատերը վախենում են ընդունել ճշմարտությունը, որ այս իշխանությունների մեղքով է, որովհետեւ ժամանակին իրենք հեղափոխությանը աջակցել են, կողմ են եղել այս իշխանությունների գործողություններին, ու հիմա ներքուստ, եթե իրենք ընդունեն, որ այս իշխանությունների պատճառով է այս արհավիրքը տեղի ունեցել, կստացվի իրենց որդիների մահվան մեջ մեղավոր են նաև իրենք։ Կա այսպիսի կա խնդիր, սա իսկապես սա խնդիր է։ Իսկապես, գիտեք ինչ, այսօր մարդիկ շատ դժվար են ընդունում, որ իրենք, ասենք, մասնակցել են հեղափոխությանը։ Այսօր մարդիկ շատ դժվար են, նույնիսկ չեն ընդունում։ Հա մի տեսակ ես նկատել եմ, վատ տոն է դարձել, որ ասեն, ես պաշտպանում եմ Նիկոլ Փաշինյանին։ Հիմա այո, մարդիկ զգում են ներքուստ, որ իրենք այս իրավիճակի հիմքում կանգնած են եղել, եթե ինքը չլիներ, այն մյուսը չլիներ կանգնած հրապարակում, այս արհավիրքը տեղի չեր ունենա։ Եվ այո, դա ծանրագույն, շատ նուրբ դիտարկում է, ես համաձայն եմ, նրբագույն հոգեբանական դիտարկում է, այսինքն ես վերցնում եմ իմ վրա իմ զավակի մահվան մեղքը, ավաղ սա ճշմարտություն է։
Ես հիշում եմ այդ հեղափոխության այդ բուրը նորերին, երբ բոլորը ոգևորված, անձամբ ես շատերին ասում էի, այդ շատ ոգևորվածներին, ախր դուք մոռացել եք, որ սահմանին զավակներ ունեք, եւ պատասխանը գիտեք, որ ներլինում էսպես արծվի հայացքով հարցակողական, որ հա, պատերազմով եք վախեցնում, եւ սկսում էին ուրեմն կասկածներ հայտնել, որ լափամանին էս մոտիկ, չգիտեմ ինչ, գիտեմ ինչ, եւ սա իրականություն է, շատ պարզ ճշմարտություն է, եթե երկիրը ներսից թուլ անում է, թշնամին հենց դրան էլ սպասում է, այնպես որ ես շատ ցավով եմ ասում, բայց ինչ որ իմաստով այո, պետք է վերցնել պատասխանատվությունը, որպես հոգեբան, ինչպես մարդկանց կարողանալ հետ վեր, որպեսի չվախենան այդ խոստովանությունից, որ եթե ինչ որ ժամանակ հավատացել են դրանից, իրենց վատ չզգան եւ խոստովանեն եւ կարողանան հիմա գոնե, որովհետեւ արհավիրքը դեռ չի անցել, վտանգները չեն անցել, շատ մեծ արհավիրքներ են կանգնած, իսկապես դարպասները բացվել են Արցախով, Սյունիքով գալիս են, հա, եւ գոնե հիմա չսխալվեն։ Գիտեք ինչ, սխալվելը հեշտ է եղել, այ օրինակ սա ես կարող եմ ասել, եւ մարդիկ կարող են, եթե այս ուղղությամբ մտածեն, որ հեշտ է եղել սխալվելը, որովհետեւ այնպես է ամեն ինչ կազմակերպված եղել, շատերն են, հա, այդ մանիպուլյատիվ տեխնոլոգիաները, նախապատրաստական հսկայական աշխատանք է ախր կատարվել, մինչև այդ հեղափոխության այդ բուն գործողությունները կատարելը, այնպես որ սխալվելը եղել է շատ հեշտ, դժվար է եղել չսխալվելը, դրա համար մարդիկ այսպես միանգամից այդ բոլոր ամեն ինչ հոգեբանական շատ շատ նրբություններ օգտագործելով, այդ ներքաշման մեխանիզմներ, ամբողջ հոգեբանության հետ կապված յուրահատկությունները, պես որ մարդիկ կարող են ունենալ այս, ինչ ասեմ, մխիթարությունը, որ շատերն են սխալվել, բոլոր ժողովուրդներն էլ, որտեղ գունավոր հեղափոխություններ են եղել, այդ նույն սխալները թույլ են տվել, այսինքն այսպես ներեն իրենց ներողամիտ լինեն սխալ լինելու համար, բայց սա չի նշանակում, որ սխալի մեջ պետք է համառել։ Գիտեք, լատինական մի հատ այսպես խոսք կա, ասում է, սխալվելը մարդկային է, սխալի մեջ համառելը հիմարություն է։ Այլ բան է, գիտեք, որ քաղաքական գործիչներ, ովքեր այսպես դգտում ունեն, իրենց արժանի են համարում քաղաքական պրոցեսներին մասնակցել, երկրի ուրեմն կառավարման հարցում մասնակից լինել եւ այլն, այ իրենք իրավունք չունեն սխալվելու։ Օրինակ ինձ համար այսօր չափանիշ է այն ուրեմն գործիչները, այն մարդիկ, ովքեր հեղափոխությանը նեցուկ են կանգնել, ովքեր մասնակցել են, ովքեր ոգևորված են եղել, իրենք իմաստուն չեն, իրենք չեն կարող այսօր լծակներ վերցնել եւ այս ծանրագույն վիճակում ճիշտ ուղությամբ տանել երկիրը, իրենք քաղաքական գործիչներ են, իրենք պիտի հասկանային, իրենք պիտի իմանային աշխարհակաղակական ինչ պրոցեսներ են տեղի ունենում, ինչ է կիրառվում մեր դեմ, այդ հիբրիդային պատերազմի այդ զենքերը շատ պարզ է եղել, գիտեք, մի քիչ լայն մտահորիզոն ունեցող մարդու համար, մասնագիտական որոշակի կարողություններ ունեցող մարդու համար, քաղաքականությունից, քաղաքական հոգեբանությունից հասկացող մարդկանց համար սկզբից եւ պարզ է եղել, որ սա մի հատ սողացող արհավիրք է գալիս մեր գլխին, այնպես որ ժողովուրդը կարող էր սխալվել իր ուրեմն այս բազմության իմաստով, բայց մարդիկ, ովքեր ունեն պրետենզիաներ քաղաքականության մեջ, երկրի կառավարման հետ կապված, նրանք իմաստուն չեն, այ իրենք իրավունք չունեին սխալվել, եւ իրենք խավարանով պիտի անցնեն։ Մտավորականություն է, էլիտաներ, տեսեք, դուք այն քիչ մտավորականից եք, որ այս ամբողջ 3 տարիների ընթացքում խոսել եք, այո, սկզբից եւ այդ վտանգները տեսել եք եւ խոսել եք եւ քարկոծվել եք։ Այո, ես նույն 2008 թվականից սկսած, այո, այո, անընդհատ հարվածը վերցրել եք ձեզ վրա, փորձել եք օգնել, բացատրել հասարակությանը, նաև ձեր խորհուրդներով, մասնագիտական խորհուրդներով, լավ, նման իրավիճակներում, հա, հանրային ճգնաժամերի ժամանակ կարևոր դեր ունեն էլիտաները, ուր են, ուր են, կարող ենք մի քանի հոգու անուն տալ մտավորականներից, ընդ որում մտավորականներ միայն մշակույթի գործիչներին նկատի չունեն, նկատի ունեն բժիշկներին, այլ ոլորտներին, մանկավարժներ, ուսուցիչներ, ինժեներներ, բարձր տեխնոլոգիաների ոլորտների ներկայացուցիչներ, որ հիմա վեհ գաղափարներից են խոսում, եւ ուր են նրանք, միգուցե նաև ինչ որ իմաստով էլիտաների փոփոխության ժամանակաշրջան ենք ապրում։ Մտահապես էլիտաները ծնվում են ճգնաժամային պայմաններում,
Ճգնաժամը շատ վատ բան է, կամ տանում է դեպի կործանում, կամ կարող է նոր հորիզոններ բացանել։ Եվ այն ճգնաժամի պայմաններում, եթե ձևավորվում է էլիտա, սա ուրեմն փրկության նշույլ է, հա, արդեն, որ կարող է ճգնաժամը ավարտվել առանց կործանման, հա, կարելի է ոտքի կանգնել եւ զարգանալ։ Ուրեմն հիմա ինչ որ չափով գիտեք ինչ, օրինակ ասենք ես տեսնում եմ, որ ինչ որ այսպես կենտրոններ են առաջանում, դիմադրության կենտրոններ, ազգային ինքնապաշտպանական կենտրոններ, դրանք կարող են ինչ որ նախաձեռնությունների տեսքով, ինչ որ կուսակցությունների տեսքով առաջին հայացքից վատ են նայվում, ինչ որ տարանջատման նորից տպավորություն է թողնում, բայց մյուս կողմից ես տեսնում եմ, որ սրանք առողջացման կետեր են եւ դրանք կարող են տարածվել, ինչպես վարակը կարող է տարածվել այնինչ եղավ։ Այդպես էլ առողջացման կենտրոններ, եթե առաջանում են, այդ առողջացման կենտրոնները կարող են կամաց-կամաց որակ փոխել։ Եվ ահա այդ էլիտան ծնվի այդ առողջացման կենտրոններից։ Ուղղակի հասկանում եք, մենք ժամանակ չունենք։ Պրոցեսները շատ արագ են գնում, շատ արագ են ընթանում։ Նույն մտավորականները, ասում եք, թե ինչու են մասնակցել։ Գիտեք ինչ, մարդը, ինչ թեկուզ մտավորական լինի, թե ինչ խավի էլ պատկանելիս լինի, մենք բոլորս ներշնչվողության տարբեր աստիճաններ ունենք որպես անձինք։ Մարդիկ կան, ովքեր շատ արագ են ներշնչվում, արագ են հուզականորեն ներգրավվում ինչ-որ մեծ հուզական պրոցեսների մեջ։ Եվ այդ պայմաններում, երբ հուզականությունը բարձր է, ինտելեկտը իջնում է, վերլուծական կարողությունները մարդկանց բարձր հուզականության պայմաններում սկսում են թուլանալ։ Եվ ահա մենք գիտենք, որ շատ մտավորականներ, որ այսօր շատ է լավ հասկանում են, որ սխալ, այո, երբ դու մտնում ես, հուզականորեն ներգրավվում ես, արդեն քո ինտելեկտը սկսում է քեզ չփրկել։ Եթե դու տանը նստած լինեիր, ուղակի հետևեիր, թե ինչ է տեղի ունենում, քո ուրեմն խելքը, հա, քո վերլուծական կարողությունները իրենց գործը կանեին։ Բայց եթե դու մխրճվում ես արդեն այդ հուզականության, այդ փոթորկի մեջ, արդեն դու դառնում ես այդ ընդհանուրի մի մասնիկը։ Եվ հետո ես անպայման ուզում եմ շեշտը սրա վրա դնել, գիտեք, վտանգի զգացողություն ունենալ այսօր շատ կարևոր է։ Ինձ հաճախ ասում են, գիտեք, դուք ոքե բան եք, գուցե դուք ավելի շատ մեզ հանգստացնելով զբաղվեք, հա, այսպես լավատեսությունն է շնչեք, պոզիտիվ ինչ-որ մի բան։ Ես համամիտ չեմ։ Գիտեք, եթե մենք կանգնած ենք առհավիրքի առաջ, մարդկանց աչքերը պետք է բաց լինի։ Հոգեբանությունը սիրում է ճշմարտություն։ Նույնիսկ առանձին, հա, հոգեբանական աշխատանք երբ տանում ես մարդկանց հետ, իրենց խնդիրների, հա, իրենց ուրեմն տառապանքների, ուրեմն լուծմանն ես ուզում օգնել, ամենադառը ճշմարտությունն անգամ օգտակար է ապակինման համար։ Այնպես որ այսօր պետք է տեսնել ճշմարտությունը։ Չտեսնել ճշմարտությունը դա նշանակում է գնալ դեպի վերջնական կործանում։ Եվ մի դիտարկում էլ, գիտեք, այս մասին այո նաև հնչում է, մեր կյանքում, մեր ժողովրդի կյանքում ավաղ է ցեղասպանության չարաբաստիկ իրադարձությունը եղել է։ Հիմա երբ մենք նայում ենք, թե հիմա ինչ է տեղի ունենում, գիտեք, երբ ցեղասպանությունը նայում ես որպես երևույթ, ինչ բաղադրիչներ ունի, ինչ յուրահատկություններ ունի, հիմա էլ է տեղի ունենում ցեղասպանություն։ Պարտադիր չի, որ ցեղասպանությունը իրականացնի թշնամին, հա, ֆորմալ առումով։ Իվերջո զինատեսակները փոխվել են, հիմա այլ գործիքներ են գործիքներով։ Այլ գործիքներով եւ հրաշալի աշխատում են այդ գործիքները։ Տեսեք, օրինակ հայտնի է պատմությանը ցեղասպանություն սեփական ժողովրդի նկատմամբ, հայտնի այդ Ռուանդայի ցեղասպանությունը, սեփական կառավարությունը իր երկրի ներսում, այնտեղ իհարկե էթնիկ տարբերություններ են եղել, համենայն դեպս դա էլ կա, որ սեփական կառավարությունը, սեփական իշխանությունները իր ժողովրդին ոչնչացնելով է զբաղված։ Հիմա մենք այդ վիճակում ենք գտնվում, ցավոք սրտի։ Գիտեք ինչ, մեր այսօրվա իշխանությունները անում են այն քայլերը, որոնք կաներ, եթե այստեղ նստած լիներ որևէ թուրք, որևէ ադրբեջանցի, որի նպատակը լիներ Հայաստանի ոչնչացումը, բնակչության վերածումը։ Եվ պատահական չի, որ Ալիևի հայտարարությունները այսքան համահունչ են մեր իշխանությունների առաջին դեմքերի, խաղում են, այսպես ենք ասում, որտեղ համեմատում ենք եւ գրեթե նույնն է։ Եսա ողբերգական վիճակ է, գիտեք, հենց թեկուզ այն փաստը պարտադիր չի մորթեն, հա, չնայած հեշտ դրան էլ կհասնի, եթե այսպես շարունակվի, ստեղծել պայմաններ, որ դու չկարողանաս քո տանը քո հողի վրա ապրել։ Գիտեք, կարող է թուրքը չգա, ասի, մի հատ դուրս գնա այստեղ, չնայած դա էլ է արվում, չէ՞, Սյունիք, մենք ականատեսն ենք եղել դրա։ Բայց ստեղծել այնպիսի պայմաններ, որպեսզի դու ուղղակի չկարողանաս ապրել Հադրութը, Շուշին,
ծաղկող քաղաքներ էին, այնտեղ հրաշալի ընտանիքներ, հյուրասեր, հայ օջախներ էին։ Ինչ եղավ։ Ստեղծվեցին պայմաններ, որ այդ մարդիկ դուրս եկան։ Հիմա Սյունիքում, Գեղարքունիքում ստեղծվում են պայմաններ, որ այդ մարդիկ ուղակի փախուստի ռեակցիա տան։ Սա էլ է ցեղասպանության հայտնի ուրեմն բաղադրիչներից մեկը։ Այնպես որ ո՞ր կողմից նայում ենք, այստեղ ոչնչացման պրոցես է գնում, եւ մենք պետք է վերջապես գլուխը հանենք ավազի տակից եւ նայենք ճշմարտությանը եւ հասկանանք, թե ինչ պետք է անել։ Տիկին Ալչերյան, հիշում եք Աննա Հակոբյանը, որ ասում էր Արցախյան առաջին պատերազմի մասին, որ զոհվեցին այդ տարիներին այդ պատերազմում մեր զինվորները հանուն ոչնչի։ Դրանից հետո շատ հետաքրքիր էր, որ նա Ալիևի կնոջ Ալիևային հրավիրում էր Մուղամի ներքո Շուշիում, Արցախում թե խմելու։ Ընդ որում շատ հետաքրքիր էր, որ Տելեգրամային մի ալիքով կեղծ տեղեկատվություն էր շրջանառվել, իբրև թե Ալիևան ասել է գալու եմ Մուղամ լսեմ, եւ այսպես ասած խայծը կուլ էին տվել Աննա Հակոբյանը եւ նրա թիմը այդ կեղծ տեղեկատվությամբ, եւ շարունակել էր Ալիևային հրավիրելով, որ մենք ես կհրավիրեմ, եթե ուզում է կգա Արցախ, Շուշի, Մուղամի ներքո, թե կխմի իր սիրած երաժշտության ներքո, եւ այդ ժամանակ ես կգնամ Բաքու։ Կարծես թե պատահական չի էս ամբողջը, իրար հետ փոխկապակցված բաներ է, եւ միգուցե մեր միտքը մեզ հարմարեցնում էր, այսինքն հասարակությանը նախապատրաստում էին այդ սցենարին։ Դա դավադրությունների տեսության ժանրից է, թե իսկապես տեխնոլոգիա էր կոնկրետ, որ գործի դրվեց։ Նախ ես հակված եմ մտածել, որ դավադրությունների տեսություններին, մանավանդ նրանք, ովքեր իրականության հետ կապված են, այդպես վերևից չարժի նայել, մատների արանքով չարժի նայել, որովհետև այսօր մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ իսկապես ինչ-որ չերևացող իշխողներ կան, հա, վերպետական ինչ-որ ուժեր, դա այսօր արդեն շատ է խոսվում այդ մասին, որ պետությունների ճակատագիրներն է իրեն ձեռքում։ Այնպես որ այսօր մենք, այո, այդպիսի մի հատ ցանցի, մի հատ սարդոստայինի մեջ ենք հայտնվել, մեր հայրենիքը, այս մեր փոքրիկ Հայաստանը, որ դարերից եկել է, պահպանվել ենք, երկու հատ էլ պետություն ենք ստեղծել։ Ուրեմն այս բանը հարցը կա, հա, որ իսկապես պետք է իրալ նայել, չասել դավադրությունների տեսություն ու ուրեմն փակել հարցը։ Գիտեք, հետաքրքիր է, ուրեմն հանցանք կատարելու մտադրություն ունեցող մարդը նախապես ինչ-որ փոքրիկ ազդանշաններ միշտ ուղարկում է։ Սա նույնիսկ այսպես անձիմակարդ, նախապատրաստող, այո, գիտեք, ինչ ինքը իրեն մատնող թեկուս, այն որ ասում է մեկ է լեզվից այդից դուրս է թռնում, հա, ինչ որ մի բան է, այո, այսինքն ինքը ինչ որ ձևերով մատնում է իր մտադրությունները։ Հիմա եթե մենք նայում ենք սրանց խոսքը, չգիտեմ, զրո, զրոյական կետից, զրոն այդքան էլ լավ բան չի, հա, ոնց որ, եւ կարծես զրոից ոչինչ չեն սկսում, այո, որևէ բան, ոչ անձնական հարցությունում, ոչ պետական պետությունում, որևէ բան, եւ փաստորեն ամեն ինչ տարվում է դեպի զրոյացում, չէ՞, զրոն կարևոր, ուրեմն այսպես հասկացությունն է այս ամեն ինչի մեջ, այդ առ ոչինչը, հա, այսինքն ամեն ինչ դարձնում ենք առ ոչինչ, մտադրությունների նույնիսկ այսպես լեզվի սայթակմամբ գուցե, հա, այսպես փակ ձևով, սիմվոլիկ ձևով, երբ մենք նայում ենք մտադրությունները, օրինակ հիմա որ ասում են Հայաստանը ապագա ունի, Արցախը ապագա չունի, ես ասում եմ հասկանալ, Հայաստանը ապագա չունի, Արցախը ապագա չունի իրենց մտքերում, հա, իրենց մտադրություններում։ Այնպես որ այս ամեն ինչը իհարկե նախապատրաստական որոշակի փուլ անցել էր, նաև մեր զգայունակությունը բթացնում էին ինչով, օրինակ ասենք մեր արժեքներին հարվածներ հասցնելով, օրինակ ես, դուք շատ-շատերը այս ամբողջ ընթացքում զբաղված ենք եղել ինչ որ այսպես պաշտպանություններ կազմակերպելով մեր արժեքների նկատմամբ, չէ՞, ասենք երեխաներին ուզում են Աստված գիտի ինչ սովորեցնել, այս գիրքն են ուզում մտցնել դպրոց, այս գիրքը այստեղ հրատարակվեց, չգիտեմ, այս կոնվենցիան են արդեն ուզում ընդունել, այս մեկը ընդունեցին, այս մեկը հազիվ կանգնեցնում են, այսինքն անընդհատ մենք ինչ որ արժեքներ եկեղեցու նկատմամբ, չէ՞, հարվածները անընդհատ այստեղ ես ուզում փորձել պաշտպանել, այստեղ իսկ պարզվում է, որ օպերատիվ կապը
Նիկոլ Փաշինյանի եւ ուրեմն Ալիևի, որի գոյության մասին իրենք հայտարարեցին, շատ է լավ գործ ունեմ։ Մենք զբաղված ենք ինչ որ հարցերում, այսպես կանգնեցնելով, հա, այսպես հեղեղի առաջ ճանապարհը փակելով, իսկ այնտեղ ուրեմն գործը արվում է։ Այո, ես հակված եմ, սկզբից եւ այդ հակված եմ եղել մտածել, որ այստեղ իրականացվում է դեստրուկտիվ Հայաստանը ոչնչացնելու շատ մեծ լավ մտածված ծրագիր։ Այսինքն ինքնության ճգնաժամ բնորոշումը իրատեսական է դարիվ։ Ինչ որ իմաստով մեր ինքնությունը այսօր ճգնաժամային վիճակում է, բայց ուղղակի մեր ինքնությանը այսպես այնքան խորքային է մեր ինքնությունը, որ ես այս իմաստով օրինակ լավատեսական որոշակի հեռանկար տեսնում եմ, մենք թույլ չենք տա մեզ լրիվ ոչնչացնել։ Գիտեք ինչ, արժեքները պահպանելով ձեռք չտան մեր արժեքներին, մեր, չգիտեմ, հայրենիքի զգացողությանը։ Տեսեք, հայրենասիրությունը տարիներ շարունակ քարկուցվել է։ Հա, այսպես բերվել է, զուգադրվել է հետամնացության, հա, ժամանակակից չլինելու, առաջադեմ չլինելու, միշտեր այն երկրները, որոնք ուզում են ապրել, հա, եւ նույնիսկ այսպեսի ուրեմն բաներ են կազմակերպում, իրենք իրենց հայրենիքը սիրելու այդ քարոզը, այդ ամեն ինչ տանում են, հայրենասիրությունը այնտեղ չի բարգաբեկվում։ Հայրենիք, եկեղեցի, ընտանիք, երեխա, օրինակ, գիտեք, երեխաները սկզբից եւ այդ թիրախավորված են եղել։ Այն որ հեղափոխության ժամանակ դպրոցներից հանում էին երեխաներին, լցնում էին փողոցները, դա ամենաստոր տեխնոլոգիաներից մեկն է, հայտնի տեխնոլոգիա է, գիտեք, նաեւ հղիկանանց։ Այո, մի մասը իսկապես հղի էր, մի մասը ոչ։ Այո, այնտեղ ես շատ լավ հիշում եմ այդ դրվագը։ Այո, այո։ Կսրանք տեխնոլոգիաներ են եւ նույնիսկ երբ համեմատական ենք մենք անցկացնում այլ երկրներում տեղի ունեցած նաոր հեղափոխությունների հետ, մեկ էլ տեսնում ես դրվագները լրիվ համընկնում են։ Օրինակ հիշում եք, այնտեղ հեղափոխության ժամանակ են Աշոտի, այո, սուտ, այո, որ տատը տեսնում է, այդ նույն պատկերը մենք տեսանք Ուկրաինայում։ Ուկրաինայում, այո։ Լրիվ, այսինքն այս ամեն ինչը հուշում է, որ ժողովուրդ ջան, այս ամեն ինչը կազմակերպված է ինքնաբուխ ոչ մի բան չի եղել։ Ձեզ խաղում են, ձեզ ուղղում։ Այո, խաղում են ընդամենը։ Եվ պետք է շատ զգուն լինել, պետք է մեր արժեքները մենք թույլ չտանք ոտնահարվեն։ Եթե արժեքները մենք կարողանանք կանգուն պահել, մեր ինքնությունը այս ճգնաժամային վիճակից դուրս կգա։ Արդիական է դարձել, շատերը քննարկում են Փաշինյանի 20 տարի առաջ գրած մի հոդված, 2001 թվականի մայիսի 23-ին է գրել «Մենք ու մեր շահերը» վերնագրով, մի քանի կետ, որ առանձնացրել եմ, հա, նա մարդ, ով այսօր Մեղրի Միջանց, Զանգեսուրի Միջանց, Մեղրի ծրագիրն է քննարկում Ադրբեջանի և Թուրքիայի հետ, տեսեք ինչ է գրել. «Կտրել ցանկացած ձեռք, որ կփորձի Մեղրին կամ Մեղրիի վերահսկողությունը հանձնել ուրիշին»։ Այսօր այդ մարդը։ Երկրորդը՝ գիտակցել, որ Հայաստանը կարող է ունենալ ռուսական շահերից տարբերվող շահեր։ Մենք տեսնում ենք նաև հակառուսական տրամադրությունը, բնականաբար Հայաստանը իր առանձին շահերը պետք է ունենա։ Բայց շատ հետաքրքիր է երրորդը՝ գիտակցել, որ Թուրքիան և Ադրբեջանը մեր հարևաններն են ու նրանց հետ հարաբերությունների բարելավումը կենսական հարց է։ Հայաստանը Թուրքիայի համար ճանապարհ է դեպի Կենտրոնական Ասիա, Թուրքիան Հայաստանի համար ելք է դեպի Եվրոպա, Ադրբեջանը Հայաստանի համար ելք է դեպի Կենտրոնական Ասիա, Հայաստանը Ադրբեջանի համար ելք է դեպի Թուրքիա, այսպիսով նաև Եվրոպա։ Ահա կոմունիկացիոն շահերի այն կծիկը, որի փոխկապակցված գործնական կիրառումը կնպաստի տարածաշրջանի կայունացմանն ու զարգացմանը։ Այսինքն սա վաղուց գրված, գծված պլան է, որ ինչ որ ուժեր, արտաքին ուժեր դրել են Նիկոլ Փաշինյանի ձեռքին եւ ուղղորդել են, փաստորեն ինչ որս իրագործվում է։ Տեսեք, սա մոտավորապես նույն ժանրից է, հա, մտադրությունների մասին արտահայտվել է մարդը, այսինքն այն ժամանակվանից արդեն այս process-ները սկսված են եղել։ Եվ իրենք գտել են այն ուժերը, այդ թուրքական աշխարհի ուժերը հիմնականում, հա, եւ իրենց տիկունքին կանգնած գտել են շատ հարմար մարդու, ով կարող էր ունի այդ հատկանիշները, ով կարող էր բոլոր այդ արժեքների վրա անցնել, որ այո, նախ արժեքները իրենը չեն, ինքը թշնամին է այդ արժեքների, այստեղ արդեն ինչ որ ոչնչացման, այդ գեր ագրեսիվ, հա, դի հայի նկատմամբ շատ գեր ագրեսիվ մի բան եմ ես տեսնում։ Որ տեսակը կարող է գործիք դառնալ, արժանապատվություն չունեցող, արժեքներ չունեցող, հիշողություն չունեցող սրբություններ չունեցող։ Ես մասնագիտական լեզվով ասեմ այսպես, բարոյապես տհաս,
գոյությունն է բարոյական տհասություն հասկացություն, նույնիսկ բարոյական բթամտություն են ասում։ Գիտեք ինչ, մարդը, ես նույնիսկ իմ ուսանողներին եմ բացատրում, բարոյական հասունացման այդպիսի ուրեմն շատ հետաքրքիր թեմա գոյություն ունի, երբ մարդը ծնվում է, լույս աշխարհ է գալիս, զարգացման տարբեր, այսպես փոխկապակցված իհարկե, բայց տարբեր ուղիներ է անցնում, ասենք ֆիզիկական զարգացումը, չէ՞, մեծանում է աչքի առաջ, ինտելեկտուալ զարգացումը, երեխայի միտքը զարգանում է, հա, մտածողությունը բարդ է դառնում գնալով, հուզական զարգացումը, և սրա կողքին կա մի գիծ, որը կոչվում է բարոյական զարգացում։ Ուրեմն, այս զարգացման բոլոր ուղիներով մարդը կարող է կամ շատ առաջ գնալ, կամ չզարգանալ, կամ շատ քիչ զարգանալ։ Ահա լինում են դեպքեր, սա շատ քիչ է, բայց լինում է, որ մարդու բարոյական զարգացումը չի ընթանում։ Կամ էլ մնում է պատճառով, տравմաներ, մանկություն։ Շատ կարևոր է մանկությունը, այն միջավայրը, որտեղ մեծանում է երեխան, այն ազդեցությունները, այն իրադարձությունները, որի միջով անցնում է երեխան, եւ ուրեմն կամ ասենք ուղղորդված նաեւ արժեքներ չեն փոխանցվում, կամ ընդհակառակը հակարժեքներ են փոխանցվում երեխային, կան այդպիսի դեպքեր։ Ահա ամեն ինչ ունի իր պատճառը։ Տարբեր պատճառների, տարբեր հանգամանքների բերումով մարդու մոտ բարոյական հասունացում տեղի չի ունենում։ Ու եթե հանկարծ Աստված ոչ անի այդ բարոյական հասունացում չունեցող անձին դառնում են ղեկավար, պաշտոնեն զբաղեցնում, բոլորը դառնում են գերի նրա մանկության խնդիրների։ Այո, գիտեք ինչ, մենք բոլորս մանկությունից ենք գալիս։ Երբեմն մարդը ինքնահաղթարման ճանապարհով է անցնում, դա չի նշանակում, որ բոլոր վատ մանկություն ունեցող, հա, ասենք հոգեբանորեն ոչ գրագետ մանկություն ունեցող մարդիկ պիտի սրիկաներ դառնան, պիտի դավաճաններ դառնան, ոչ, տարբեր գործոններ կյանքի ընթացքում գալիս են, շտկումներ են մտցնում, օգնում են, այո, մարդը հաղթահարում է գոնե ինչ-որ չափով, կամ նույնիսկ ընդհակառակը կարող է շատ հզոր, այսպես թռիչկաձև բարոյական զարգացում ունենա, սա նաև ինտելեկտուալ կարողություններից, այն արժեքային համակարգերը, որոնց հետ է ինքը առնչվում, այն մարդիկ, ով հանդիպում են իր ճանապարհին, կարող է շատ մեծ նշանակություն ունենա, ասենք, այսպիսի մարդու համար, ինչ-որ մի հատ հեղինակավոր մարդու հետ հանդիպումը, որ իր կյանքի ճանապարհը լրիվ փոխում է, այսինքն տարբեր են լինում, բայց լինում է, որ այսպես բարոյական զարգացումը մնում է ցածրագույն մակարդակի վրա, նույնիսկ մակարդակները նկարագրված են, գիտեք, հոգեբանության մեջ ամեն մեկ իր անուն ունի եւ այլն, ահա այսպիսի գործողությունների ընդունակ են բարոյական հասունացման շատ ցածր մակարդակ ունեցող մարդիկ, եթե այդ մարդը նաեւ որոշակի օժտվածություններ ունի, օրինակ ասենք հռետորական օժտվածություն, որոշակի խարիզմա, խարիզման միշտ չէ, որ պլյուս նշանի տակ է, հա, ասենք կարողանում է իր խոսքը կառուցել այնպես, որ ազդեցություն գործի մարդկանց վրա, և ուրեմն նաև իսկ բարոյական արդեն ցածր վիճակը նաև շատ հանգիստ թույլ է տալիս թշնամու հետ, ուրեմն բանակցել, թշնամու հետ պայմանավորվել, հա, անցնել թշնամու կողմը, ծառայել թշնամուն, և այստեղ հիմնականում այս կարգի մարդիկ, գիտեք, կողմն որոշվում են շահով, անձնական շահով, և շատ են սիրում իշխանություն, որովհետև իշխանությունը իրենց տալիս է այն, իրենք ինչ իրենք չեն ունեցել, ապահովության զգացողություն, ինքնավստահություն, նաև, այո, նաև ֆինանսը, հա, եթե հարուստ ես, ուրեմն էլի ինչ որ պաշտպանված ես քեզ զգում, եւ այս հաղթահարումների ճանապարհով, եթե մարդը գնում է, ահա կարող է ուրեմն ոտնատակ տալ ցանկացած ուրեմն բարոյական արժեք, ուրիշի տառապանք, ուրիշի մահ, նույնիսկ ավելին կարող է սադիստական հաճույք ստանալ արյունից, մահի, զոհերից, օրինակ ասենք սոցիոպաթ, ֆսիխոպաթ մարդկանց հաճույք են պատճառում զոհեր, իրեն պետք են այդ զոհերը։ Իսկ ինչից է այդքան վախենում Նիկոլ Փաշինյանը? Օրերս ես անցնում եմ ուրեմն կառավարության շենքի հետնամուտքի կողմով ու տեսա նույնիսկ այդ կամարաձև մուտքի մոտ հսկայական քանակի ոստիկաններ, որը ցերեկով ոչ մի բան չէր կատարվում, զարմացած տաքսու վարորդի զրուցում եմ, ասում եմ, այսքան ոստիկան բերել է, ինչ է անում, օրինակ լինեին ավելի լավ էր սահմանին, օրինակ այդ 250 հոգի ադրբեջանցին 250-ը չէին
մեր թափանցի։ Ինձ ասում են, «Էս ի՞նչ է, դեռ ամառանոցների մոտ չեք տեսել, ի՞նչ է կատարում»։ Ինչի՞ց է այդքան վախեցած, նաև տեղեկություն կա, օրինակ օրեր առաջ ընտանյոք կառավարությունում են գիշերել, ինչ որ վախերից ելնելով։ Ինչի՞ց են այդքան վախենում այդ դեպքում։ Գիտեք ինչ, շատ օբյեկտիվ է այդ վախը։ Արտաքին այդ ուժերը, որոնք իրենց ուղղորդում են, միջանցք չեն տա իրենց զգալու։ Գիտեք ինչ, ցանկացած դավաճանի ճակատագիրը լավը չէ, որովհետև դավաճաններին օգտագործում են, հետո ինչ-որ մի պահ է գալիս, իրենք արդեն պետք չեն։ Ես չգիտեմ իրենց այդ հարաբերությունները այնտեղ, հա, թե կուլիսների ետևում ինչ է տեղի ունենում։ Համենայն դեպս, այս ամբողջ ատելության ու զզվանքի շունչը, որ այսօր կա հասարակությունում, հա, մտնոլորտը լցված է դրանով, շատ փոքրիկ մի շերտ է, որտեղ այսպես իներցիան պահելով ինքը իրեն այսպես… Այո, շատերը ձայնը լսել չեն կարողանում, պատկերը… Մարդիկ հիվանդանում են։ Ես գիտեմ մարդիկ, ովքեր ուղակի նյարդային շատ ծանր վիճակի մեջ են, հա, նևրոտիկ վիճակների մեջ են, չեն կարողանում լուրեր, չեն կարողանում լսել, այդ ճղճղոցը չեն կարողանում լսել, այդ կերպարը չեն կարողանում տեսնել, այսինքն այդ, գիտեք, այսպես հոգեբանության մեջ հայտնի է թշնամական եռյակ, երբ է ուրեմն պայթում զայրույթը, երբ որ մարդիկ ուրեմն ատում են, զզվում են և արհամարում են։ Հիմա դուք տեսեք այդ կուտակումները այսօր մեզանում, տեղի են ունենում, և իսկապես ցանկացած պահի կարող է պորտկում լինի։ Ժողովուրդը այսքան երկար քնած մնալ չի կարող։ Այս զգացողությունը, որ վտանգը քայլ առ քայլ մոտենում է, հա, պատուհանից գեղարկունիկը չի երևում, սյունիկը չի երևում, բայց այսա բան արդեն Սևանի մասին են խոսում, հա, որ ընդհանուր պիտի օգտագործենք։ Երևանում էսա թաղամաս կուզեն, և ամեն ինչ, հա, Երևանի ամբողջ ծրագիրն են իրենք իրականացնում։ Եվ կարող է Փաշին, իրենց վախերը շատ այս դեպքում շատ ռեալիստական են և օբյեկտիվ են։ Եվ հատուկ ուզում եմ շեշտել, որ մենք մենակ Փաշինյանի անունն ենք տալիս իր ընտանիքի և այլը նախագահի, այստեղ մեղսակիցները նաև մեր ուժային ստրուկտուրաները։ Հիմա գնում ենք ընտրությունների, արտահերթ ընտրությունների, որքանով դրանք կարող են ռացիոնալ լինել հաշվի առնելով այս բոլոր հոգեբանական գործոնները, և նաև նկատենք, որ տարբեր հարցումների համաձայն քաղաքացիների 40%-ը չի պատրաստվում մասնակցել ընտրությունների, կամ նույնիսկ որոշ հարցումներով էլ 50% է նշում, որ դեռևս չեն կողմնորոշվել։ Հիմա սա քաղաքականապես չկողմնորոշված լինել, չլինելու ապաթիայի հետևանք է, թե վախենում են բարձրաձայնել, և առհասարակ այսօրվա, այսօր երեկ, մի շաբաթ առաջ, մի ամիս առաջ արված սոցիալական հարցումները կարող են իսկապես արտահայտել իրական պատկերը։ Մի կողմ թողնենք մեթոդոլոգիան, թե որ սոց հարցումներ իրականացնող ընկերությունը ինչ մեթոդոլոգիա է օգտագործում։ Գիտեք, պարզ էսպես նայելով է, մենք տեսնում ենք, որ շատ մարդիկ ասում են, ես չեմ մասնակցելու։ Այնպես որ այդ խումբը շատ է, հա, որ չի ուզում մասնակցել։ Ես շատ տարածված է այսպիսի մի հատ արտահայտություն, որ ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Գիտեք ինչ, բայց մեծ մասամբ այս մարդիկ, ովքեր չեն ուզում մասնակցել և հայտարարում են, որ իրենք քաղաքականությամբ չեն զբաղվելու, կամ էլ ասում են, մեկ այս երկրում չեմ ապրելու, սրանք այն մարդիկ են, ովքեր լցված էին հրապարակ և հեղափոխություն էին անում։ Այսինքն, այստեղ նույնպես իսկ բարոյական խնդիր եմ տեսնում, ոչ զբաղվիր, ոչ մասնակցիր, չէ՞ որ դու այս ամենը որոշեցիր, դու արեցիր, դու քո ձեռքի գործն է նաև վերցրու պատասխանատվության քո բաժինը, անցիր քավարանով, ուղիր սխալդ։ Սա ուրեմն մարդկանց հետ կապված, ձեր ասած բոլոր բաղադրիչներն էլ կան, հա, դրա մեջ, բայց ես անձամբ այն մարդկանցից եմ, ովքեր համարում են, որ այս իրավիճակում ընտրություններ չի կարելի անել, որովհետև քաոսային է իրավիճակը։ Տեսեք, մարդիկ չեն կողմնորոշվում, նոր ուժեր են առաջանում, դեռ չես հասցնում, որպեսի քեզ ճանաչեն, հա, քաոս է, քաոսը սկզբից եւ հետ է եղել, մի քաոս էլ սա է։ Բայց բոլոր դեպքերում, եթե այդ ընտրությունները լինելու են, եթե մենք բախվելու ենք այդ փաստի հետ, ուրեմն պետք է կոնստրուկտիվ, ազգային, հա, երկիրը պահպանելուն միտված ուժերը անպայման պետք է մասնակցեն, այդ պետք է ակտիվ լինեն, պետք է այդ մասնակցությունը ես չեմ ուրեմն վատաբանում,
պետք է մասնակցեն, եթե մենք հասել ենք այդ հանգրվանին, ուրեմն պետք է չպետք է թողնենք, որ իրենք ինչ ուզում են անեն։ Բայց ես նաև շատ լուրջ կասկածներ ունեմ, ինչպես շատ շատերը, որ ամեն օր ինչ-որ մի նոր իրադրություն է փոխվում։ Շատ հնարավոր է, որպեսզի այնպիսի իրադրություն ստեղծվի, եւ դա նույնպես կարող է թուրքերը նվիրեն, հա, այսօրվա իշխանություններին, օրինակ ասեք պատերազմի տեսքով, հա, վերի լայնածավալ ինչ-որ գործողությունների տեսքով, երբ ընտրությունները հետաձգվեն և երկարաձգվի նաև այս իշխանությունների կյանքը, կա այդ մտավախությունը նույնպես։ Բոլոր դեպքերում, եթե լինի, պետք է մասնակցել եւ այլ, պետք է այո, մասնակցել այդ խավարանով եւ այլ որոշում, այո, ձայնը անպայման, անպայման պետք է անցնել այս խավարանը, պետք է բոլորս պետք է պատասխանատու լինենք, բոլորս մեր մասով, մեր չափով, մեր օղակում պիտի կրենք պատասխանատվություն երկրի, մեր երեխաների կյանքի, ներկայի եւ ապագայի համար։ Երբ ասում են ապագա, ես այդքան էլ համաձայն չեմ, հիմա որոշվում է հենց մեր երեխաների, մեր ուրեմն ժողովրդի ներկա, այսօրվա օրն է նաեւ, որը բնականաբար նաեւ։ Շատ շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ իմ հյուրն էր հոգեբան Կարինե Նալչաջյանը։ Կհանդիպենք, հաջողություն ձեզ։ Thank you.